Զինամթերք արտադրող գործարանի պայթյունից հետո 19 անհետ կորած կա, որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են, բայց հույսը զրոյի է հավասար։ Ալթադինայում կրակը չի մարում, այս անգամ իրավական դաշտում բնակիչները բողոքում են Էդիսոնից, հրդեհի տուժածների միակ պահանջը արդարությունն է։ Կևին Նյուսոմը խաղի մեջ է, նոր օրենքներ, հրդեհից հետո հույսի փոխարեն աղյուս դնելու համար, արագ թույլատվություններ, հարկային արտոնություններ։ Բրբանկում հոլիվուդյան տեսարան գողերը փախել են 7-րդ հարկից անցնելով հարևան պատշգամբ, կինո, թե իրականություն, կասի դատարանը։ Դեղերի գները կիջնում են մինչև 6%-ով, Թրամփը հայտարարում է, առողջապահությունը մեր նոր պաշտպանական գիծն է։ Լարվածություն նաև օդում, օդանավակայաններում հերթերն ու ուշացումները աճում են, թռիչքները շատ, վերահսկողները քիչ։ Զեղչերը բացում են խաբեության սեզոնը, Ամազոնի դեմ հերթական դատական հայցը, զեղչը 5 գնի պատրանք, իսկ դուք ստուգում եք գինը նախքան գնումը։ Այս եւ այլ լուրերի մանրամասները հաջորդ թիվ։ Ողջույն սիրելի հետևորդներ, US Armedia-ի YouTube-յան ալիքում ԱՄՆ գլխավոր լուրերն են։ Նախքան լուրերին անցնելը ուզում եմ անկեղծ շնորհակալություն հայտնել ձեզ եւ շնորհակալ եմ, որ գնահատում եք մեր աշխատանքը եւ ձեր ուշադրությամբ ու աջակցության խոսքերով միշտ ոգևորում։ Դուք նույնպես ի դեպ կարող եք ձևավորել մեր թողարկումները, գրեք մեկնաբանություններում այն թեմաները, որոնք ձեզ հետաքրքրում են եւ մենք անպայման կանդրադառնանք դրանց արդեն մեր հաջորդ եթերներում։ Եվ հիշեցնեմ, մեզ համար կարեւոր է, որ տեսանյութերը ստանում են արժանի արձագանք լայքերի տեսքով։ Իսկ նոր բաժանորդներին երևի թե ասեմ բարի գալուստ մեր մեծ ու ջերմ ընտանիք։ Դե ինչ երևի թե առանց երկարացնելու սկսենք լուրերը, իդեպ առաջինը բավական ծանր թեմա է։ Թենեսիում գտնվող զինամթերք արտադրող գործարանի պայթյունից հետո առնվազն 19 մարդ համարվում է անհետ կորած եւ ենթադրաբար մահացած, իսկ մի քանի զոհեր արդեն հաստատվել են։ Պայթյունը այնքան ուժեղ է եղել, որ զգացվել է 24 կիլոմետր շարավղով։ Գործարանի շինություններից մեկը վերածվել է մոխրացած մետաղների ու մեքենաների մնացորդների դաշտի։ Փրկարարները սկզբում չեն կարողացել մուտք գործել տարած, քանի որ շարունակվել են երկրորդական պայթյունները։ Միայն կեսօրին է հայտարարվել, որ այլևս վտանգ չի սպառնում։ Accurate Energetic Systems ընկերությունը տարիներ շարունակ մատակարարում է ռազմական, օդատիեզերական եւ արդյունաբերական պայթուցիկներ, հիմնականում պաշտպանության նախարարության եւ ԱՄՆ բանակի պայմանագրերով։ Ընկերությունն ուներ 8 շենքից բաղկացած համալիր, որտեղ կատարվում էին նաև փորձարկումներ։ Թենեսիի օրենսդիր Ջոդի Բարեթը նշել է, որ միջադեպը հարված է նաև տեղի տնտեսությանը, քանի որ գործարանը համարվում էր շրջանի հիմնական գործատուներից մեկը։ Ընկերությունը 2019-ին տուգանվել էր աշխատանքային անվտանգության վարչության կողմից վտանգավոր նյութերի հետ անվտանգության կանոնների խախտման համար։ Ալթադինայի բնակիչները դժգոհում են Southern California Edison ընկերությունից, որը ներկայացրել է իր փոխհատուցման ծրագիրը իթն ավերիչ հրդեհի զոհերի համար կամ տուժածների։ Բնակիչների բացնամակում նշվում է, որ ընկերության քարտեզները բացառել են մի շարք տուժածների, իսկ վճարային համակարգը սխալմամբ ենթադրում է, թե ապահովագրական ընկերությունները կվճարեն ամբողջական վնասը։ Նրանք նաև բողոքում են, որ երեխաները պակաս փոխհատուցում են ստանում, իսկ դպրոցներում թունավոր նյութերի թեստավորման ծրագիրը չի ներառվում։ Էդիսոնի ներկայացուցիչը հայտարարել է, որ ծրագիրի նախնական փուլում է եւ կարող է փոփոխվել հաշվի առնելով համայնքի արձագանքները։ Իթն Ֆայերը բռնկվել էր հունվարին Ալթադինայի շրջակայքում։ Զոհվել էր 19 մարդ, այրվել էր մոտ 22 քառակուսի մղոն տարածք։ Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը դատի է տվել նաև ընկերությանը, պահանջելով փոխհատուցում ազգային անտառների վնասի համար։ Բնակիչները պահանջում են, որ Էդիսոնը վերանայի իր ծրագիրը, չսահմանափակելով տարածքային շրջանակները եւ հաշվի առնելով իրական վնասները, ոչ թե միայն ապահովագրական թվերը։ Շարունակելով թեման, Կալիֆորնիայի նահանգապետ Կևին Նյուսոմը ստորագրել է օրենսդրական փաթեթ, որը նախատեսված է Լոս Անջելեսի տարածաշրջանի այն համայնքների վերականգնման եւ աջակցության համար, որոնք տուժել էին այս տարվա սկզբին տեղի ունեցած երկու կործանարար հրդեհներից՝ Իթն եւ Palisades հրդեհներից։ Նոր օրենքներով նախատեսվում է արագացնել հրդեհներից վնասված տների վերակառուցման թույլատվությունների գործընթացը, ինչպես նաև թույլ տալ բնակիչներին ապրել ժամանակավոր կառույցներում մինչև իրենց մշտական տների վերականգնումը։ Բացի այդ, օրենսդրական փաթեթը ներառում է գույքահարկային թույլատվություններ հրդեհներից տուժած ընտանիքների համար։ Հունվարին բռնկված Իթն եւ Palisades հրդեհները ավերել էին հազարավոր տներ Ալթադինայում, Մալիբույում, Լոս Անջելեսի Pacific Palisades-ում, Pasadena-ում։ Նոր օրենքները նախատեսում են նաև միջոցառումներ հրդեհների կանխարգելման համար։
Դրանց թվում են պետական դրամաշնորհային ծրագրեր, ցածր եկամուտ ունեցող ընտանիքներին աջակցելու համար իրենց տները հրդեհակայուն դարձնելու նպատակով, ինչպես նաև միջոցներ բուսականության մաքրման եւ պաշտպանական գոտիների ստեղծման համար։ Օրենսդրական փաթեթը խստացնում է նաև պատժամիջոցները այն անձանց նկատմամբ, ովքեր ներգրաված են կողոպուտի կամ արտակարգ իրավիճակների գոտիներում փրկարար ծառայության աշխատողներ կեղծ ներկայանալու դեպքերում։ Բնանք Լոս Անջելեսում, Լոս Անջելեսի կենտրոնի մոտ գտնվող բազմաբնակարան շենքում կատարված խուզարկությունը վերածվել է իսկական կինոտեսարանի։ Բրբանքի ոստիկանությունն ու Սան Բեռնարդինոյի շրջանի շերիֆի վարչությունը մտել են 7-րդ հարկի մի բնակարան հունիսին կատարված բնակարանային գողության գործով։ Բնակարանում ոչ ոք չի եղել, սակայն շուտով բացահայտվել է, որ 4 կասկածյալ դուրս են եկել պատշգամբ եւ նեղ եզրով անցել են հարևան բնակարան, փորձելով այդպիսով փախչել ոստիկաններից։ Ոստիկանները հայտնաբերել են մեծ քանակությամբ գողացված իրեր՝ զարդեր, պայուսակներ, թանկարժեք ժամացույցներ, կոշիկներ, կանխիկ գումար եւ տարբեր երկրների արժույթ։ Ըստ ոստիկանության խումբը կապված է առնվազն 5 բնակարանային գողությունների հետ՝ Բրբանքում, Մոնտերի պարկում եւ Չինո Հիլզում։ Ընդհանուր 6 կասկածյալ է ձերբակալվել, որոնք ըստ քննիչների մաս են կազմում Հարավային Ամերիկայից ժամանած կազմակերպված հանցախմբին, մասնակցելով այսպես կոչված թալանի տուրիզմին, թիրախավորելով Կալիֆոռնիայի հարուստ թաղամասերը։ Նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տանը հանդես է եկել նոր հայտարարությամբ, ազդարարելով դեղերի գների աննախադեպ նվազեցում ամբողջ երկրում։ Թրամփը հայտնել է, որ AstraZeneca ընկերությունը համաձայնել է վաճառել իր բոլոր դեղերը այն գներով, որոնք սահմանվում են աշխարհի ամենացածր շուկաներում։ Նախագահի խոսքով որոշ դեղերի գները կիջնեն մինչև 600%-ով, իսկ շնչառական հիվանդությունների եւ շաքարային դիաբետի դեղերը միջինում 654%-ով։ Այս նախաձեռնությունը կիրականացվի նոր Trump RX.gov հարթակի միջոցով, որը թույլ կտա ամերիկացիներին ուղղակիորեն գտնել դեղերի լավագույն գները առանց միջնորդների։ Բացի այդ, AstraZeneca-ն կկատարի $50 միլիարդ ներդրում Միացյալ Նահանգներում, կառուցելով նոր դեղարտադրական գործարաններ եւ հետազոտական կենտրոններ։ Նոր $4.5 միլիարդ գործարանը Վիրջինիայում կստեղծի ավելի քան 3600 նոր աշխատատեղ։ Թրամփը շեշտել է, որ սա պատմական քայլ է ոչ միայն առողջապահության, այլև ազգային անվտանգության համար, քանի որ դեղարտադրությունը վերադառնում է ԱՄՆ։ Թրամփը հայտարարել է նաև, որ վերջին 8 ամիսների ընթացքում իր վարչակազմը գրանցել է $18 տրիլիոն ներդրում Միացյալ Նահանգների տնտեսության մեջ, ինչը նրա խոսքերով նախադեպը չունեցող արդյունք է ամբողջ աշխարհում։ Նախագահը անդրադարձել է Մերձավոր Արևելքի խաղաղության գործընթացին, նշելով, որ Գազայում ձեռք բերված զինադադարը պատմական հնարավորություն է վերջ տալու տասնամյակների պատերազմներին։ Թրամփը հայտարարել է, որ պատանների ազատումը կսկսվի առաջիկա երկուշաբթի եւ որ համաձայնագրին աջակցել են նույնիսկ Իրանը եւ Ռուսաստանը։ Վերջում Թրամփը նշել է, որ Միացյալ Նահանգներում սկսվել են դաշնային ծառայողների կրճատումները կապված կառավարության մասնակի փակման հետ եւ հավելել, որ դրանք հիմնականում վերաբերում են դեմոկրատների նշանակած պաշտոնյաներին։ Դոնալդ Թրամփի վարչակազմը հաստատել է, որ սկսվել են արդեն դաշնային ծառայողների զանգվածային կրճատումները, սակայն չեն մանրամասնել, թե որտեղ են դրանք տեղի ունենում։ Նախագահի բյուջետային գրասենյակի տնօրեն Ռասել Ոթը X սոցիալական հարթակում գրել է. «Ռիֆերը սկսվել են, նկատի ունենալով աշխատուժի կրճատում տերմինը»։ Այդուամենայնիվ, կառավարությունը հիմա մասնակի փակ է արդեն 10-րդ օրը բյուջետային երկարաձգման ծրագրի մերժման պատճառով։ Նախագահ Թրամփը բազմիցս էր սպառնացել աշխատանքից ազատել դաշնային ծառայողներին, ընդգծելով, որ կրճատումները կլինեն մշտական։ Մենք կկրճատենք մի շարք ժողովրդական, բայց դեմոկրատներին հարիր ծրագրեր, որոնք հանրապետականների շրջանում աջակցություն չեն վայելում, հայտարարել էր նա։ Միևնույն ժամանակ դաշնային ծառայողների միությունները դատի են տվել, պնդելով, որ կառավարության փակման ընթացքում նման կրճատումները ապօրինի են։ Կրճատումները կարող են ավելանալ արդեն գոյություն ունեցող ծրագրին, որի շրջանակում մոտ 300,000 դաշնային քաղաքացիական ծառայողներ պետք է լքեն աշխատանքը այս տարի Թրամփի նախաձեռնած աշխատուժի փոքրացման ծրագրի արդյունքում։ Ինչպես արդեն նշեցի, Միացյալ Նահանգներում 10-րդ օրն է, ինչ շարունակվում է կառավարության մասնակի փակումը եւ դրա հետևանքները զգացվում են առաջինը օդանավակայաններում։ Տրանսպորտային անվտանգության վարչության աշխատակիցներն ու օդային երթևեկության վերահսկողները համարվում են անփոխարինելի ծառայողներ, ինչը նշանակում է նրանք պարտավոր են շարունակել աշխատանքը նույնիսկ առանց ժամանակին աշխատավարձ ստանալու։ Սակայն աշխատակիցների աճող բացակայությունները սկսել են ազդել թռիչքների վրա։ Մի շարք օդանավակայաններում գրանցվել են ուշացումներ եւ չեղարկումներ։ Օրինակ, Թենեսիի Նեշվիլ քաղաքի օդանավակայանում շուրջ 40,000 ուղևոր ստիպված է եղել բախվել ուշացումների օդային երթևեկության պակասի պատճառով։ Ամբողջ երկրում պլանավորված է ավելի քան 52,000 թռիչք Կոլումբուսի օրվա հանգստյան օրերի նախաշեմին, ինչը լրացուցիչ ճնշում է ստեղծում համակարգի վրա։ Սովորաբար օդային երթևեկության վերահսկիչների պակասը կազմում է մոտ 5%-ը բոլոր ուշացումների, բայց այս օրերին այդ ցուցանիշը հասել է մինչև 53%-ի։
Երկու սպառող դատական հայց են ներկայացրել Amazon-ի դեմ մեղադրելով ընկերությանը Prime Day ամառային զեղչային արշավի ընթացքում հաճախորդների մոլորեցնելու մեջ։ Հայցը ներկայացվել է Վաշինգտոն նահանգի դաշնային դատարան, որտեղ Կալիֆոռնիայի բնակիչ Քեթի Արմստրոնգը եւ Մերիլենդի բնակիչ Օլուվա Ֆոսուդոն պնդում են, որ Amazon-ը օգտագործել է կեղծ գներ զեղչերի տոկոսները հաշվարկելու համար, ստեղծելով այն տպավորությունը, թե Prime Day-ի առաջարկներն իրականում ավելի շահավետ են, քան կային։ Օրինակ, ականջակալների մի զույգ ներկայացվել էր 44% զեղչով $179-95 գնի հիման վրա, սակայն փաստացի գինը միշտ էլ եղել է $130-160 միջակայքում, այսինքն 44% զեղչը իրականությանը չէր համապատասխանում։ Մեկ այլ օրինակ, երեխաների համար նախատեսված Android պլանշետը, որը ներկայացվել էր իբր 40% զեղչով $119-99 գնի հիման վրա, սակայն Prime Day-ից առաջվա 90 օրում պլանշետը վաճառվել էր $50-85, միջինում $72։ Արդյունքում Prime Day-ի 72-18 զեղչային գինը իրականում համարժեք էր կամ ավելի բարձր, քան ապրիլի գինը։ Իրականում ես էլ հաճախ չեմ հավատում այդ զեղչային գնապիտակներին, տպավորություն է, թե ապրանքը միշտ էլ նույն գնով է վաճառվում, պարզապես պիտակի վրա գրված թվերն է մի փոքր այլ կերպ գրվում, մի փոքր մեծ, ինչ որ զարդարված։ Երբևէ չի եղել, որ համեմատեմ նախկին գինը եւ զեղչի պահի գինը։ Իսկ գուցե դուք փորձել եք։ Ինչ եք կարծում, սա ընդամենը խելացի մարքեթինգային հնարք է, թե սովորական խաբեություն։ Բայց եթե ուզում եք ձեզ իսկապես ապահով զգալ եւ վստահ լինել, որ գնում եք լավագույն գնով, ապա արժե ընտրել հայրենականը։ Այցելեք Գլենդելում երկար տարիներ գործող Կոզանյան Meat & Liquor Market, որտեղ յուրաքանչյուր ապրանք խոսում է որակի ու ազնվության մասին։ Իսկ երբ կա ձեր ընտանիքի կարևորագույն տոնական օրը, վստահ եղեք, որ մեր մյուս գործընկերը Ասատրյանց ռեստորանը կստեղծի այնպիսի ջերմ մթնոլորտ, որ այդ օրը հիշվի երկար, գուցե նույնիսկ ընդմիշտ։ Շարունակենք լուրերը, պաշտպանության նախարարը կամ ինչպես հիմա է ընդունված ասել պատերազմի նախարար Փիթ Հեքսեդը հայտարարել է, որ ամերիկյան բանակը սկսում է նոր ռազմավարժական կենտրոնի կառուցումը Այդահո նահանգում, որտեղ կվարժվեն Քաթարի ռազմաօդային ուժերի օդաչուները։ Հեքսեդի խոսքով նոր կենտրոնը կկառուցվի Mountain Home ավիաբազայի տարածքում եւ կընդունի Քաթարի F-15 կործանիչներն ու օդաչուներին, որպեսզի ամրապնդվի երկու երկրների ռազմական համագործակցությունը։ Նման ծրագրեր արդեն իրականացվել են այլ դաշնակից երկրների համար, օրինակ նույն բազայում գործում է Սինգապուրի ռազմաօդային ջոկատը։ Պաշտպանության նախարարությունը նշել է, որ բազայի կառուցման ծախսերը հոգալու է Քաթարը, իսկ Միացյալ Նահանգների կողմից ծրագիրը վերահսկվելու է անվտանգության խիստ ստանդարտներով։ Նորից նախագահի մասին Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները նոյեմբերի 1-ից արդեն կավելացնի 100% մաքսատուրք Չինաստանից ներմուծվող ապրանքների վրա եւ կսահմանափակի ամերիկյան արտադրության կարևոր ծրագրային ապահովման արտահանումը։ Թրամփի հայտարարությունը հետևել է հենց նրա True Social հարթակում արված գրառմանը, որտեղ նա խոստացել էր մաքսատուրքերի բարձրացում եւ սպառնացել չեղարկել առաջիկա հանդիպումը Չինաստանի նախագահ Սի Ցինպինի հետ Պեկինի հազվագյուտ մետաղների արտահանման սահմանափակումներից հետո։ Նախագահը մեղադրել է Չինաստանին գլոբալ տնտեսությունը պատանդ պահելու փորձի մեջ։ Չինաստանը վերահսկում է հազվագյուտ մետաղների շուկայի մեծ մասը, որոնք անհրաժեշտ են տեխնոլոգիական արտադրության համար։ Թրամփի հայտարարությունից հետո բորսաները կտրուկ անկում են գրանցել։ S&P 500-ի ցուցիչը նվազել է, իսկ Nasdaq-ը փլուզվել է ավելի քան 3.6%-ով։ Թրամփը պետք է հանդիպեր Սի Ցինպինին 3 շաբաթից Հարավային Կորեայում, սակայն նա հայտարարել է, որ այլևս իմաստ չի տեսնում այդ հանդիպման մեջ։ Իսկ այսօրվա լուրերից էլ առանձնացրել էինք այսքանը, ես Հարություն Մինասյանն եմ, ձեզ ինչպես միշտ շնորհակալ եմ ուշադրության համար ու ամենակարևոր խոսքերը, առողջ եղեք։